Բարև ձեզ, Մեդիա կենտրոնում այսօր քննարկելու ենք բարձրագույն կրթության ներգիտության մասին օրենքի աշխատանքային տարբերակը եւ լսելու ենք մեր հարգարժան բանախոսների տեսակետները։ Ներկայացնեմ նրանց՝ Սամվել Ղարաբեկյան, Հայաստանի Հանրապետության կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարարի խորհրդական, Աննա Գևորքյան, Հանրային Քաղաքականության ինստիտուտի կրթական ծրագրերի համակարգող եւ Դավիթ Պետրոսյան, Ռեստարտ նախաձեռնության անդամ։ Նախ շնորհակալ եմ հրավերին արձագանքելու համար։ Պարոն Ղարաբեկյան, առաջին հարցս ձեզ եմ ուղղում, արդեն աշխատանքային տարբերակը այդպես բազմաթիվ կարծիքների, տեսակետների առիթ է դարձել եւ կան հարույց, այսպես ասած, կետեր, որոնք պիտի խնդրեմ ձեզ եւ մեր հյուրերին պարզաբանել։ Առաջինն, իհարկե, դուք կհիմնավորեք, թե ինչու էին անհրաժեշտ այս փոփոխությունները, եւ միանգամից նաեւ հարցը տամ, որը այսպես անհասկանալի է դեռևս մնացել գիտական հանրույթի կողմից, շատ հեղափոխական առաջարկ է արված աշխատանքային տարբերակում ակադեմիան եւ բուհերը այսպես միավորել։ Եթե կարելի հիմնավորեք, ինչու է այս անհրաժեշտ, սա այդքան անհրաժեշտ, եւ նաեւ ձեր տեսակետը։ Լավ, նորմալ է, հա՞։ Այո, շատ լավ։ Երկու հարց տվեցիք, մեկը ավելի խոշոր, մյուսը դրանից բխող, հավանաբար։ Նախ եւ առաջ ամրագրենք, որ գործող օրենքը բարձրագույն եւ հետբուհական կրթության մասին 2004 թվականին է ընդունվել, 15 տարի առաջ։ Կարծում եմ, բոլորը դել հասկանում եք, որ մեր բարձրագույն կրթության համակարգում գիտությանը քիչ, հետո կանդրադառնամ ձեր երկրորդ հարցի համատեքստում, էական փոփոխություններ են կատարվել։ Սկսենք հենց նրանից, որ օրենքը ընդունվել է 2004 թվականին, 2005 թվականին մենք միացել ենք Բոլոնիայի գործընթացին եւ սկսել ենք իրագործել այդ գործընթացով նախատեսվող բոլոր կառուցվածքային եւ բովանդակային փոփոխությունները։ Այս տարիների ընթացքում էապես վերափոխվել է մեր բուհական համակարգի կառուցվածքը եւ բովանդակությունը։ 2007 թվականից բոլոր բուհերը անցել են կրեդիտային համակարգի ստեղծվել եւ գործում է որակի ապահովման կենտրոնը, բուհական որակի ապահովման կառույցները, այսինքն ամբողջ ենթակառուցվածքները համաձայն մեր մասնակցությամբ պայմանավորված պարտավորությունների Բոլոնիայի գործընթացում սկսել են գործել։ Մինչդեռ գործող օրենքը բնականաբար չի արտացոլում նոր իրողությունները։ Մասնավորապես ասեմ, որ եթե մենք խոսում ենք հետ բուհական կրթության մասին, որպես կանոն հասկանում էինք դա ասպիրանտուրան իր, այսպես ասած, ավանդական իմաստով, որը այս տարիների ընթացքում ըստ էության հենց այդ փոփոխությունների շնորհիվ անցել է բարձրագույն կրթության սահմաններից ներս, այսինքն եթե մենք այս պահին ունենք արդեն իսկ ըստ էության քիչ թե շատ ձևավորված երաստիճան համակարգ բարձրագույն կրթության, բակալավրիատ, մագիստրատուրա եւ ասպիրանտուրա, այսինքն հետ բուհական կրթությունը այն իմաստով, որը կիրառում է գործող օրենքը, այլևս գոյություն չունի։ Հասկանալի է, որ ես շատ այլ բաներ կարող եմ դերել, բայց ժամանակ տնտեսելու համար ընդամենը մի երկու-երեք խոշորը դերեցի, ու հասկանալի է, որ մենք կանգնած ենք նոր օրենսդրական նախաձեռնությունների, նոր օրենքի ընդունման առջև։ Հիմա, միևնույն ժամանակ, դառնալով ձեր երկրորդ հարցին, նախ նշեմ, որ թե այս օրենքը, թե զուգահեռ նախաձեռնված գիտական և գիտատեխնիկական գործունեության մասին օրենքի նախագիծը շրջանառության մեջ են դեռևս 16 թվականից, հա՞, որպես առանձին օրենքներ։ Միևնույն ժամանակ պետք է
ակնհայտորեն հասկանալ, որ այդ երկու համակարգերը սերտորեն կապված են միմյանց հետ, որովհետև բարձրագույն կրթությունը և գիտությունը մի կողմից և մյուս կողմից բարձրագույն կրթությունը, որի առջև հիմա դրվում են նոր պահանջներ, հետազոտահենք կրթություն, պետք է ոչ միայն ձևականորեն կապված լինեն միմյանց հետ, այլ նաև կրթական ծրագրերի կառուցման և իրականացման շրջանակում։ Հիմա այստեղից առաջացավ միասնական օրենքի գաղափարը, որը կկարգավորի բարձրագույն կրթության և գիտության համակարգի իրավական, կազմակերպական և ֆինանսական հարաբերությունները։ Դուք խոսեցիք, կարծեմ, այն բանի մասին, որ ձեր հարցը երբանչեց երկրորդ գիտության համակարգի և այսպես կոչված կամ տպավորությամբ, որ բոլոր գիտական կազմակերպությունները այս օրենքից բխող այսպես փոփոխություններով պետք է միացվեն համալսարաններին, իհարկե սա շատ պարզունակ այսպես հետևություն է, ես ձեզ նկատի չունեմ, այլ ընդհանրապես հանրային կարծիքը, ինչու, որովհետև օրենքի տառից դա չի բխում, նախ և առաջ, մեկ, երկրորդը, գիտական կազմակերպությունները ադմինիստրատիվ որոշումներով միացնել բուհերին, սա մի ոճ է, որը հավանաբար ընդունված է եղել տարիներ շարունակ, բայց այս օրենքի ամբողջ գաղափարախոսությունը ազատականությունն է, ինքնավարությունն է, թե կրթության, կրթական գործի և թե հետազոտությունների։ Հետևապես այդպիսի մտավախություն չկա։ Մեր հիմնական նպատակն այն է, որ գիտական կազմակերպությունները ունենան բավարար ինքնավարություն, ինքնուրույն որոշելու, թե ինչ ցանցերի են միանում, գուցե այդպիսի որոշումներ էլ կկայացվեն գիտական կազմակերպությունների կողմից և համալսարանների համապատասխան հետազոտական կառույցներից միավորելու, մեկտեղելու իրենց ջանքերը և ավելի արդյունավետ համակարգ ձևավորելու, գիտական հետազոտությունները խթանելու և դրանց արդյունքները անմիջականորեն կրթության։ Բայց իհարկե կլինեն անշուշտ գիտական կազմակերպություններ, որոնք կընտրեն այլ ճանապարհ, կստեղծեն գիտական ցանցեր ազգային, միջազգային, սա ցույց կտա իրենց որոշումը, բայց կարևորը, որ նրանք ունենան այդ ազատությունը։ Հիմա օրինակ այս պահին որևէ ակադեմիական ինստիտուտ գիտահետազոտական որևէ իրավունք չունի դուրս գալ այս կազմից, կազմառուց մտնել մեկ այլ ցանցի մեջ, թեկուզ իր գիտական խորհրդի, իր ղեկավարության որոշմամբ։ Ես կարծում եմ, որ դա բավարար հիմք է առնվազն, որպեսզի մենք կարողանանք հասկանալ, որ առաջ պետք է շարժվել հենց այդ ուղղությամբ։ Շնորհակալություն Տիկին Գևորգյան, ձեր փորձագիտական եզրակացությունը ևս հետաքրքիր է, ծանոթ եք օրենքի աշխատանքային տարբերակին, նախագծի աշխատանքային տարբերակին և ձեր դիտարկումները։ Բարի ձեզ, այո, ծանոթ եմ, բայց մենք ինչպես արդեն խոսում ենք, հիմնական աշխատանքային տարբերակը և շատ դրույթների մեջ կարող են մեծագույն փոփոխությունների ենթարկվել։ Ես նույնպես կուզեմ խոսել ավելի հիմնական կետերից, որը որ առանձնացրել եմ, հա, անկախ նրանից, թե անկախ նրանից, թե իրենք փոփոխության ենթարկվեն, թե չէ, բայց ինչ որ դիտարկումներ կուզեմ հիմա արձանագրենք։ Առաջինը ես համաձայն եմ պարոն Ղարաբեկյանի հետ առայն, որ օրենքը նույն այդպես մի քայլ առաջ է նախորդ օրենքի, ի համեմատ ասենք նախ 2004 թվականի օրենքից։ Երկու և երեք։ Երկու և երեք, օքեյ։
այն առումով, որ ինքը միգուցե արտացոլում է հիմնական, նո, ամեն դեպքում թղթի վրա արտացոլում է հիմնական կետերը, որի ուղղությամբ միգուցե մեր բարձրագույնը փորձում եմ առաջ գնալ։ Մի քանի բան, որ ես կուզեի առանձնացնել այստեղ, եւ իհարկե ամենամեծ նպատակը այս օրենքի միավորելն է, հա, գիտությունը եւ կրթությունը, այսինքն փորձել համապատասխանեցնել այս երկուսի համահունչ գործունեությունը։ Սրա հետ կապված, չգիտեմ, առանձին քննարկում կլինի թե ոչ, խնդիրները եւ տեսակետները կարող են շատ լինել, այս բանից եմ կանգնում սրա, մեկ այլ տեսանկյունից կփորձեմ գալ օրենքի այս կարգավիճակի քննարկմանը։ Կուզեմ մի բան այստեղ արձանագրել, որ այն փոփոխությունները եւ սկզբունքները, որոնք դրված են նախագծի շրջանակներում, ըստ ինձ մեխանիզմների առումով փոփոխության քիչ տեղ են տալիս, ու հիմա կբացատրեմ, թե ինչու եմ այդպես կարծում, բայց բացեմ, պատրաստ եմ իրականչուր քննարկումների։ Առաջինը, ուզում եմ գալ ճիշտ ասած կառավարման տեսանկյունից, եւ հիմնականորեն երևի թե խոսքս գնալու է հանրային բուհերի կառավարման մասին, որտեղ ոչ մեծ մետագուն երևի թե փոփոխություններ են նախատեսվում հոգաբարձուների խորհրդի տեսանկյունից, հա, կազմի ընտրման, նշանակման տեսանկյունից, որը որ կուզեմ այստեղ նշել, նորից ուզում եմ շեշտել այն, որ փոփոխություններ կարող են լինել, ես սկզբունքորեն եմ ուզում այդ հարցին մոտենալ որպես երևույթ, հա։ Առաջինը ես կուզեի, որ մենք նորից լայն քննարկման դնենք այն մեխանիզմը, որով որ հոգաբարձուների կառավարման մոդելը, կառավարման խորհուրդը ձևավորվում է եւ տեղ է տալիս հանրային բուհերի կառավարման համար, այսինքն հոգաբարձուների խորհրդի անդամների ընտրությունը, նշանակումը, հաստատումը, այս մեխանիզմի մասին է խոսքը գնում, եթե չգիտեմ փոփոխություններ եղել են այստեղ թե չէ, բայց կարող եմ այս ամենան դեպքում այն տարբերակից, որը որ իմ ձեռքում այստեղ կա, 12 անդամի, չէ՞ անդամների քանակը մինչև 12-ի, որտեղ որ երկուսը ուսանողական համայնքից են, երկուսը ակադեմիական, երկուսը նշանակվում են բուհի հետ համագործակցող կազմակերպություններից, և 6-ը նշանակվում են նախարարի կողմից, լիազորմանի կողմից, բուհի հետ համագործակցող կամ արտաքին, այսպես ապելու շատ անդամների, ներկայացուցիչների կողմից։ Այստեղ ճիշտ ասած ես հարցեր ունեմ ապելու շատ, օրինակ ասենք ինձ ուզում է, ինձ հետաքրքիր է, հա, ասենք ինչ պրոցեսների, ինչ քննարկումների ընթացքում է տիպը որոշել, որ պետք է լինի 12-ը։ Ես չեմ ասում, որ սա ինչ-որ վերջնական տիպ է, ես չգիտեմ ճիշտ ասած, դժվար չի գլխին, և երկրորդ հարցը, թե ինչու է այս տիպը ֆիքսված, որովհետև ասենք մեր բուհերը իրենց կարգավիճակով, իրենց թվաքանակով, իրենց ինֆրաստրուկտուրայով տարբեր են, և օրինակ ասենք, չգիտեմ, քննարկվել է արդյոք հարցը, թե միգուցե պետք է լինի ընդհակառակը, ասենք 12 օրինակ, հա, շատ տեխնիկական, եթե մոտենանք այս հարցին, միգուցե քննարկվել է 12-ից 20-ը օրինակ, որտեղ որ բուհը ինքը կարողանա իր կանգնությամբ որոշել, որ անդամների տիպը կարող է տարբեր լինել։ Երկրորդը, ինձ նույնպես հետաքրքրում է հարցը, թե ինչու 50%-ին, այսինքն կեսին միևնույնն է նշանակում է նախարարը, և այստեղ ինձ ամենաշատ հուզող հարցը ավելի շատ այն է, թե նույն նախարարը պետք է նաև հաստատի խորհրդի կազմը, այսինքն այստեղ ես անձամբ տեսնում եմ շահերի բախում, որտեղ որ նախարարը և առաջ է քաշում և հաստատում է խորհրդի կազմի անդամներին, որտեղ որ ու նաև հաստատում է խորհրդի ղեկավարին, հա, այս սուպեր նախարարության իրավասությունները անկեղծորեն, ես որպես հարցադրում եմ սա հիմա դինում, հա, ես կուզենայի հասկանալ ինչու է այդպես որոշվել անկեղծորեն, ես դրա տեղեկատվությունը չունեմ։ Երկրորդը շատ մեծ փոփոխություն, օրինակ ես տեսնում եմ ֆինանսավորման մեջ նաև, որտեղ որ բավականին մեծ փոփոխություններ են գնում, ու այստեղ
կդժվարանամանք երբտույն գնահատական տամ լավ է լինելու, թե վատ է լինելու, որովհետև դեր փորձարկված չի, որ ես հասկանամ ինչքանով լավ է, կարող ենք միջազգային փորձի վրա հիմնվել, բայց ինչքանով, որ ես դատում եմ օրենքից, ֆինանսավորումը այսպես փորձում են կիսել, հա, և առանձին բուհերին պետական ֆինանսավորում տրամադրել և առանձին ուսանողներին պետական կրթաթուցակներ տրամադրել, ու այստեղ աշխատում է բավականին այն շուկայական մոդելը, հա, կատարողականի հիման վրա ֆինանսավորում, այստեղ մեկ ուրիշ պայմանավորվածություն է գնում բուհերի պետության հետ, առայն որ պետությունը տրամադրում է պետական ֆինանսավորում, և պահանջում է հաշվետվողականություն այդ ֆինանսավորման ծախսի հետ կապված։ Մի մոդել, որը որ կարծում եմ վերջերս կիրառված համաշխարհային բանկի մոդելի հիման վրա է, որը որ այսպես էլի որպես ֆինանսավորման մոդել այստեղ ներգրավված է, դա մրցակցային է, որտեղ ոչ բուհերին հնարավորություն է տրվում նորարարական գաղափարների համար ֆինանսավորում, բացի պետականից, նշանով որ ես կարողանում եմ հասկանալ։ Այստեղ մի բան եմ ուզում առանձնացնել, օրենքի այս տարբերակում սկզբունքների մեջ խոսում է նրա մասին, ուզում ուղղակի ընթերցեմ այս մի տողը, եթե կարելի է, հոդված 4-րդում ասում է, որ պետական քաղաքականության հիմնական սկզբունքներն են, ու հենց առաջինը մարդու բարձրագույն կրթության ստանալու իրավունքի ապահովումը և խտրականության բացառումը, այսինքն որպես սկզբունք, եթե առաջինը սենց նայենք, ինքը նույն իրավունքահեն համենայն դեպս տենդենց ունի, բայց օրինակ ես սա փորձել էի այսպես պրոյեկտել ուսանող այն ինչքանով է հասանելի կամ մատչելի լինելու ըստ փոփոխությունների բարձրագույն կրթությունը մեր իրականության մեջ, մեր ուսանողների համար։ Օրինակ, ասենք մյուս հոդվածներում, հիմա ուղղակի ժամանակ չկորցնեմ, հիմնականում խոսքը գնում է նրա մասին, որ պետական ֆինանսավորումը աջակցությունը տրամադրվում է այն ուսանողներին, ովքեր այդ կարգը ինչքանով որ ես հասկանում եմ, չի փոխվել, ովքեր մրցութային կարգով, հա, ովքեր որ ընդունվում են։ Երկրորդը առանց ծնողական խնամքի մնացած ուսանողների, հաշմանդամություն ունեցող անձանց համար, զոհված զինծառայողների, բայց այստեղ մի խումբ ըստ ինձ մեծագույն խումբ բացակայում է, դա այն խումբն է, որը որ ունի սոցիալ-տնտեսական մեծագույն խնդիրներ հասանելի դարձնելու համար բարձրագույն կրթությունը, որովհետև երբ որ մենք տարբեր թվեր ենք նայում, տարբեր զեկույցներ ենք ուսումնասիրում, տեսնում ենք, որ աղքատությունը մեծագույն խոչընդոտ է ուսանողների համար շարունակելու բարձրագույն կրթությունը, այս խումբը ըստ ինձ ուղղակի բացակայում է, հետաքրքիր տենդենց են դիտարկվում, օրինակ, որ պետությունը իր վրա փորձում է վերցնել այսպես արժանիքների հիման վրա հիմնականում խմբերի ֆինանսավորումը կրթատեսակների տեսքով, բայց ասենք կարիքի հիման վրա ֆինանսավորումը, ես գիտեմ, որ տարբեր զրույցներում դրա մասին խոսվում է, բայց այստեղ ես չեմ տեսել, եթե սխալ եմ, խնդրում եմ ուղեք, որովհետև այստեղ կետ կա, որտեղ որ խոսում է բուհը կարող է սահմանել ուսանողների առանձին խմբերի համար ուսման վարձի վճարման պարբերականություն կամ ինչ-որ փոփոխություններ և զեղչեր, ուսացում է, որ ասենք այս խմբի համար բուհը ինքը պետք է հոգա այդ ուսանողների մատչելիությունը և մուտքը բու հետ։ Վերջին կետն եմ ուզում նաև ասել, հետո եկ ասունելի առիթներ կլինի, նորից տարբեր զրույցներում և տարբեր պրոցեսներում ես գիտակցում եմ այն փոփոխությունները, որոնք որ արվել են այստեղ, և այստեղ մի տեսակ երկակի մոտեցում ունեմ, որովհետև բավականին այսպես վերտիկալ մենեջմենտի մոդել է ներմուծվում այն առումով, որ ռեկտորների նշանակում, պրարեկտորների նշանակում, դեկանների նշանակում, ամբողջը կախված է մեկ անձից, այսպես է, մի կողմից ես հասկանում եմ ինչի է դրամիտում արված և ինչու է սահմանափակում դրած, նույն անձանց ղեկավարելու, ասենք ֆակուլտետը տարիներ շարունակ, բայց մյուս կողմից մենք ինչքանով ենք համոզված, որ այս մոդելը, այս բան, հա, վերտիկալ մոդելը կաշխատի
մեր իրականության մեջ։ Շնորհակալություն, կարծում եմ այդ մասին առավել հանգամանորեն Դավիթը կխոսի, որովհետև նրա գործունեության այնպես առանցքում բուհերի ինքնավարությունը եւ այլն, հետաքրքիր է աշխատանքային տարբերակի ձեր տպավորությունը, այսպես ասեմ։ Ես ներողություն խնդրեմ, կարելի է խոսափողը մեր մոտեցնել։ Շնորհակալ եմ հրավերի համար, իսկապես շատ կարևոր է այս հետհեղափոխական շրջան կրթության մասին չմոռանալ, քանի որ ավելի գայթակղիչ թեմաները, այսպես ասած, շատ են ու հաճախ կրթության հետ կապված հարցերը լուսանցքում են մնում, դրա շատ շնորհակալություն նաև հրավերի համար։ Ես միշտ կրթության օրենքի մասին խոսելը մի քանի կարևոր բան կցանկանայի ընդգծել։ Արդյոք այն փոփոխությունների արագությունը ու փոփոխությունների որակը, որ տեղի է ունենում հենց բարձրագույն կրթության ոլորտում, համապատասխանում է հեղափոխության կողմից տրված հնարավորություններին ու այն ինչ մենք անում ենք ու այն պոտենցիալը, որ կա կամ կար, արդյոք իրար համարժեք են թե չէ։ Ես որպես ուսանողական նախաձեռնության ներկայացուցիչ ցավով պետք է ասեմ, որ ոչ։ Չեմ կարծում, որ Շումեկը հստակ կարող է ասել, թե բարձրագույն կրթության օրենքը մոտապես երբ կընդունվի, բայց մենք ժամանակ ենք, ժամանակը գնում ենք, մենք ժամանակ ենք գործնում, հեղափոխությունից արդեն 1.5 տարի անցել է, բայց բուհերում ոչ թե իրավիճակը բարելավվել է, մեծամասնության բուհերում, օրինակ Ագարային համալսարանի դեպքում, որտեղ կոնկրետ փոփոխություն են իրականացվել, փոփոխությունները ավելի քան նշմարելի են։ Տեղաշարժել կան նաև պետական տնտասագիտական համալսարան, որտեղ չնայած փոխվում են ռեկտորները, բայց ելի փոփոխություններ կան, բայց կան բուհեր, որտեղ ընդհանրապես փոփոխություններ չկան ու հակառակը վիճակը ավելի վատ է, որովհետև կա սպասելիքներ, կա ցանկություն, որ կլինի փոփոխություն, բայց հոգաբարձության խորհրդներում այժմ կառավարական ճգնաժամ է ու ես չգիտեմ, թե որքանով օրենքը կկարողանա այդ խնդիրը լուծել ու չգիտեմ նույնիսկ օրենքը երբ կընդունվի։ Ու մի քանի կարևոր բան կցանկանամ նշել, մենք կրթության օրենքի հետ կապված քննարկումը արդեն մոտ 5-6 տարի է գնում են, ընթանում են, մենք քննարկում ենք, բայց ինչ փոփոխություններ են տեղի ունենում, չեմ, օրինակ ես չեմ նկատում։ Կառավարման խորհրդներում բուհական կա լուրջ խնդիր, ոչ մեկի համար անցյալի քննատական իրական փոփոխություններ, չիրականացված խոստումներ, մեկ էլ որակյալ կրթություն։ Իրականում այո, բարիժը եթե ուշադրություն դարձնենք, ոչ բոլորը ունեն ծահուն խոսք, բայց իմ կարծիքով գաղափարապարզ է, իրականում ուսանողական շարժումը թերապխինց հետո փորձել է լինել հնարավորինս քաղաքացիական հասարակության գործունեության չափանիշների սահմաններում ու իրավապահ մարմինների լիազորությունները չիրականացնել։ Ու իրավապահ մարմինի հասնելով մի բան կցանկանամ անպայման ֆիքսել հարթակը օգտագործելով։ Պետական վերահսկողական ծառայության կոմիտեի իրականացած ուսումնասիրությունը, որ իրականացվեցին ԵՊՀ-ում,
Արդյոք ինչ-որ մեկը տարեցում տեղյակա, թե ինչ կա այդ արդյունքներից։ Մեկ տարի արդեն անցել է ավելին, որ պետական վերահսկողական ծառայություն երբեմն արեց ուսումնասիրություններ։ Ոչ մեկ տեղյակ չի այդ ուսումնասիրության արդյունքը, նախաքննության փուլ սկսել է, թե չի սկսել, գործը որտեղ է փոխանցվել, ու իսկապես հետևողականության խնդիր կա։ Մյուս բանը, որ ցանկանում եմ նշել, դա այն է, որ հոգաբարձության խորհրդում ուղղակի խմբերի բաժանված սենց իրավիճակը, Համարստանի ներսում խմբեր են ձևավորվել, որոնք օգտագործելով այսպես ասած թավշյա մոտեցում իրենց նկատմամբ, ոչ թե ուզում են փոփոխություններ անել, այլ փորձում են հին մտնոլորտը պարտադրել այն ուսանողների, այն դասախոսական խմբերի նկատմամբ, որոնք ծառավ էին փոփոխությունների։ Կրթական ծրագրի հետ կապված ոչ մի փոփոխություն չկա, չի խրախուսվում քննադատական մտածողությունը, որի մասին էլ շատ-շատ ենք մենք խոսում, ակադեմիական ազատության հետ կապված, այո, գործիքներ պետք է ներմուծվեն, բայց սա հետ կապված նույնպես փոփոխություններ չկան։ Նախկին համակարգի, ու ոչ միայն ես նախկին համակարգ ասելով նկատի ունեմ իշխանություններ, ես նկատի ունեմ այն գարջ մտնոլորտը, որ կա, որը չէր խրախուսում ուսանողական ազատություն, դասախոսական ազատություն, ժողովրդավարության մասին այսպես ասած ծաղրով էին խոսում, այդ նույն մարդիկ շարունակում են դասավանդել բուհերում, այդ նույն մարդիկ շարունակում են իրենց նույն հղետորաբանությունը շարունակել, որ տեսակ, որ տենց է բան չփոխվեց, ու ես ուզում հասկանալ, ովքեր են կրում պատասխանատվություն բուհերին փոփոխություն անելու համար։ Երբ որ ուսանողությունը փորձեց ակտիվություն ցուցաբերել, այն ժամանակ ասվեց, որ իշխանությունները ունեն լեգիտիմություն, իշխանությունը ստացել են մանդատ, և իշխանությունը այդ փոփոխությունը անելու են, և այն գործողությունները, որոնք իրականացվում են, դրանք խանգարում են։ Այժմ տեղաշարժել չկան, այժմ փոփոխություններ չկան, ու գիտեք ինչ կա, շատ մենք կարող օրենքի կետերի մասին խոսանք, այդ կոնցեպտների մասին խոսանք, ակադեմիական ազատություն, ինքնավարություն, Տիկինգերոքյան շատ կարևոր բան նշեց, կապված այդ պետպատվերների հետ, Մարչելյան, իրավական ֆակուլտետում մեկ անվճար տեղ կա, ինչպես է ապահովում այդ բարձրագույն կրթության իրավունքը, ու մի կարևոր բան ցանկանում եմ նշել, Արայք Հարությունյանը նշեց հեղափոխության ժամանակ, պարոն Հարությունյանը նշեց, որ վարձերի համար էլ ուսանողները դուրս չեն մնալու, այո, ես գիտեմ, սա շատ հավակնոտ խոստում է, սա հեշտ չէ իրականացնել մի տարվա, մեկուկես տարվա մեջ, այո, մենք չենք ակնկալում արագ փոփոխություններ, բայց մենք ուզում ենք գոնե հասկանալ, ինչ նախադրյալներ, ինչ ռազմավարություն կա սա հետ կապված, որտեղ կրթաթոշակները 5000 դրամ են, այսպես ասած անվճար սովորող ուսանողներ, պետ պատվեր ուսան, 5000 դրամը մենք է գիտենք, որ իրականում, երբ որ փորձում ենք խոսել այդ նախաձեռնության մասին կամ խոսել, օրինակ, այնտեղ մի հատ եկամտահարկից, որ գումար է փոխանցում, այստեղ խնդիրը որտեղ է, կրթական համակարգը ինքը մի ամբողջ մեծ համակարգ է, երբ որ մենք ինչ-որ փոփոխություն ենք ուզում իրականացնել այդ համակարգի մեջ, մենք պետք է փորձենք հասկանալ մեր տեսլականը որտեղ է, մենք ուտեղ ենք ուզում հասնենք, ու այդ քարերը, որ մենք ավելացնում ենք, նպաստում այդ մեր մեջ շենքի կառուցմանը, այս տեսլականի կարծիքով պետք է դա կրթության, գիտության, մշակույթի, սպորտի նախարարությունը, պատգամավորները, երբ որ փորձում են հանդես գալ առաջարկություններով, ես չգիտեմ, թե ինչքանով է դա տեղավորվում ընդհանուր մեր ռազմավարության մեջ, որտեղ այդ 5 դարավ ցավ 20000, այո, դա շատ մեծ նշանակություն ունի, շատ լավ է, որ պատգամավորները մտածում են, բայց նաև եթե ես փորձեմ հանդես գալ խիստ քննադատի տեսանկյունից, ես կարող եմ ասել, որտեղ կա մի քիչ պոպուլիստական տարեր, որտեղ չխոսալ լուրջ համակարգային խնդրի մասին, խոսել ուսանողների վարձը բարձրացնելու մասին, հետո էլ պիտակավորել, որ ովը դրանք կոմ չի քննարկում, ինքը դեմ է ուսանողներին, ես դա շատ լուրջ կասկածներ ունեմ, ու իսկ իրականում, երբ որ խոսում ենք պետպատվերի մասին, մի քանի բան նշեմ ու կավարտեմ, հա, խոսքս, պետպատվերի կապված այս խնդրին մենք բախվեցինք հենց տարկետման ժամանակ, երբ որ տարկետում ստանում են պետպատվերի տեղերը, որքանով են այդ տեղերը արդյունավետ, այս տեղերը պետք է բխեցվեն պետության ռազմավարությունից, որ տեղին է պետությունը հատկացնում գումար, որտեղ դա ներդրում է, փաստորեն պետությունը վճարում է ինչ-որ ուսանողի սովորելու համար, շատ լավ է, բայց ինչպես այդ ուսանողը հետո, որտեղ է նա գտնելու աշխատանք, արդյոք այդ աշխատանքը պահանջարկ ունի, կամ արդյոք ինքը միայն պահանջարկը չէ, ինքը լուրջ մարտահրավեր է նետելու առաջ նույն աշխատաշուկի առաջ, թե չէ, ու կրթաթոշակների համակարգի հետ կապված մեկ ինչ-որ բան ուզում ենք անել, թե չէ, որովհետև
մենք ունենք շատ սակավ հիմնադրամներ այժմ երկրում, մատրի վրա կարելի հաշվել։ Երևի բուն երկրում, որոնք տալիս են Հայաստանի սանում, երկուսն են, միջազգային բուրեր դեպքում 3 կամ 4 կդառնա, մենք չունենք այդ համակարգը։ Դրա համար մենք ստանում ենք մի հատ իրավիճակ, որ այդպիսի օրինակ ֆակուլտետներ ուսանող կարող չկարողանան ընդունվել։ Ու այնտեղ գալիս է հին որակ հարաբերակցություն, այսինքն շատ թեմաներ կան էլի սա այդ կապված խոսալու։ Ես ուղղակի որպես ամփոփում ցանկանում ասել, որ այն փոփոխությունը, որ մենք կրթական համակարգում փորձում ենք իրականացնել, պետք է մենք իմանանք, որ մենք այդ շռայլությունը չունենք ժամանակի հետ կապված, որտեղ ժամանակը գնում է առաջ, իսկ կրթության այս 20-30 տարվա ընթացքում կրթության ոլորտում հանցավոր որոշակի գործունեությունը, հանցավոր անգործության հետևանքները մենք արդեն հիմա տեսնում ենք։ Մեկն է մեզ աշխատանքային տարբերակի, եթե ես չունենամ, ես բացատրեմ, հենց ամբողջ պարադոքսալ վիճակը, սա այն է, որ սա մշակվել է աշխատանքային տարբերակ, ուղարկվել է կազմակերպություններ նախնական կարծիքի, սա հանրային քննարկման նյութ, դրված նյութ չէ, և ինձ շատ զարմացրեց, ինչ։ Պաշտոնական նախագիծը կլինի 2-3 օրվա ընթացքում Իդրաֆտում և կսկսվեն, ինչպես? Ոչ իհարկե, որովհետև մենք ստացել ենք բազմաթիվ կազմակերպություններից առաջարկություններ, դրանք որոշ առաջարկություններ բնականաբար հաշվի են առնվում, կան նաև առաջարկություններ, որոնք ընդունելի չեն հենց այն առումով, որ կա որոշակի ոլորտային քաղաքականություն, որին դա կարող է հակասել, կամ ինչպես մեր սիրելի Դավիթը ասեց, այն տեսլականին, որը դրված է այս օրինագծի հիմքում, բնականաբար բազմաթիվ, բայց զգալի թվով առաջարկություններ, հարյուրավոր, եթե ոչ ավել ասեմ, հիմա, այսպես ասած, դրանց լույսի ներքո, օրենքի աշխատանքային տարբերակը վերափոխվում է նախագծի, այն կգա կհասնի, այսպես ասած, հանրային քննարկման, այն ժամանակ երևի թե ճիշտ կլինի, որտեղ նույնիսկ այն որոշ հարցերը, որոնք Տիգին Գևորգյանը այստեղ բարձրացրեց, այլևս լուծված են։ Հիմա ես անկեղծ ասած նույնիսկ չգիտեմ էլ, հիմա ես որևէ հիմք չունեմ դրանց մասին խոսելու, որովհետև դրանք էլ են դեռևս աշխատանք, դեռևս աշխատանքային։ Ինչպես? Նախարարությունը, բնականաբար նախարարությունն է դրա պատասխանատուն, բայց մեծ թվով տարբեր փորձագետներ են ներգրավվել, այդ թվում միջազգային փորձագետ, որի կարծիքը տարածիորեն 2 օր առաջ ստացանք, միջազգային փորձագետը նայել է դա, և այստեղ շատ խոսվեց, կարծեմ Տիգին Գևորգյանը նաև խոսեց միջազգային փորձի մասին, հիմա ես ամբողջը պետք է այսպես բան լինի, հիմա ես ես մի հարց տամ, պատկերացրեք, դուք հյուրեր եք հրավիրում ձեր տուն, և ինչ-որ ուտեստ եք պատրաստում, և հանկարծ այդ հյուրերը գալիս են շուտ, ասում եք դե լավ, ես վերջի պահը վրան չլցնեմ, ինչ կա, բերեք, մենք հիմա նստենք, ուտենք, բայց այնտեղ դեռևս աղը չեք դրել, չգիտեմ, ինչ-որ փոփոխություններ չեք արել, ներողություն իհարկե այսպիսի պարզունակ համեմատության համար, բայց… Դուք հավատացեք, որ այնտեղ հիմնական են կետերը, որ քննադատում են, դրանք… Իսկ որ չէ, եթե դուք ինձ… Ես քիչ առաջ կարծեմ ուշացակ, ես դրա մասին խոսեցի, լավ, երևի թե… Ինչը վերականգնվի փոխ… 65 տարեկան հասակով տարիքի գիտնականներին թոշակի ուղակեր օրենքը, օրենքը, երբ աշխատանքային
տարբերակը դառնա նախագիծ, դուք ձեր կարծիքը կասեք, մենք կարող ենք տարբեր ձևաչափերում նորանոր եւ պետք է անենք դա, քննարկումներ կազմակերպենք, մեկս մյուսին համոզենք, հա? Իսկ եթե օրենքների աշխատանքային տարբերակները նախապես չեն հանրում քննարկում, երբեք չի, մենք չենք էլ անել, մենք ուղարկել ենք կազմակերպություններ եւ բուհեր եւ բնականաբար ի՞նչ, նրանք էլ ես հարգարժան գործընկերը նկատի ունի, թե ինչպես է դա այնուամենայնիվ հանրայնացվել, շատ պարզ, քանի որ դա հասել է բուհեր եւ գիտական կազմակերպություններ, բնականաբար իրենք ոչ մի ոչ թե եւ դա շատ ողջունելի է ընդհանեն ղեկավարության, այսպես ասած, օղակում են դա քննարկել, այլ ուղարկել են բոլոր իրենց կազմակերպության բոլոր աշխատակիցներին, բնականաբար հիմա ազատ աշխարհ է, մարդիկ սկսել են խոսել եւ այլն, այսպես ակամա հանրայնացվել է, հանրայնացվել է, բայց ոչ պաշտոնականացնել, դրանք տարբեր բաներ են, հա՞, խնդրեմ, սիրով, սիրով եւ պատրաստակամությամբ, որովհետեւ երկուսն էլ իմ գործընկերներն են, ուսանողները, որոնք այստեղ պաստառներ բարձրացրեցին, նույնպես, ինչպես կարող եմ ասել, որ շատ դեպքերում մենք ստանում ենք առաջարկություններ կամ արձագանքներ, եւ ես քննարկումներից մեկում ասած նկատեցի, որ այդ առաջարկությունների մեջ համարյա չի հնչում ուսանող բառը, իսկ նրա հիմնական նպատակը եւ շահագիծը ի վերջո ուսանողն է։ Սա այսպես։ Հիմա անդրադառնամ նախ եւ առաջ Տիկին Գևորգյանի արտահայտած կարծիքին։ Դուք բարձրացրեցիք կառավարման խորհրդի, նրա կազմի հաստատման ընթացակարգի, սա մեկ հարց էր, եւ ինչպես նաեւ ուրեմն այդ ներքին, այսպես ասած, կազմավորման խնդիրների։ Ու նախ ասեմ ձեզ, որ նույն միջազգային փորձը եւ մեր միջազգային փորձագետն էլ դա վկայեց, որը վերլուծել եւ մեզ ցույց է տվել, սովորաբար դա լինում է 9-ից 15-ի շրջանակներում, անկախ բուհի չափից, մեծությունից եւ այլն եւ այլն, եւ պատճառը մեկն է. ցանկացած խորհուրդ կամ կառավարման մարմին պետք է ունակ լինի որոշում կայացնելու։ Բնականաբար բոլորին հասկանալի է, որքան մեծ է թիվը, հա, այնքան որոշում կայացնելու, այսպես ասած, ու չասեմ օպերատիվությունը, բայց ասեմ եւ որակը եւ տեմպը թուլանում է։ Սա մեկ, հա, այսինքն մեր թիվը առաջարկած մտնում է, այսպես ասած, ընդամենը այս լուսակի, հա, սպեկտրի մեջ։ Հիմա իդեպ, իմիջայլոց ասեմ, արձագանքը միջազգային փորձագետի, որը իմիջայլոց բրիտանացի է, եւ ես կարծում եմ այստեղ ոչ ոք չի կասկածում, որ նրա համար այնքան էլ հեռու չեն ակադեմիական ազատությունները եւ բուհական ինքնավարությունը, ենթադրենք, հա, այսպես նա զարմա ասեց, հետևյալն ասեց, բայց ասում է, ինչպես է կազմավորում կառավարման խորհուրդը հանրային բուհերում պետության կողմից ստեղծված, որտեղ պետության որևէ ներկայացուցիչ չկա, այսպիսի դիտարկում էլ ունենք։ Հիմա եմ ասում, մեր առաջարկած տարբերակում որևէ մեկը չկա։ Դու կտակ շարունակել, թե մենք այսպես բանավեճ, մանավանդ որ հարգելի պարոն, ես համոզվեցի, որ դուք չեք էլ
տեսել տեքստը եւ դե եթե չեք տեսել ինչպես ենք ինչի մասին ենք մենք խոսում։ Ուրեմն սա այսպես թվականակի մասին։ Ինչ վերաբերում է նշանակման հաստատման, հա, Տիգին Գևորգյան, նախ կրկին ամրագրենք, որ անգամ նախարարի, այսպես ասած, քվոտայի նշանակման մեջ դուք չեք գտնի եւ որևէ մեկ պետական պաշտոնյա, որևէ մեկ, այսինքն դրանք բոլորը, ուրեմն, գործարարների, մշակույթի, կրթության եւ գիտության ներկայացուցիչները, սա մեկ, այսինքն նախարարը օրենքով սահմանափակված է որոշակի, այսպես, շրջանակով, որից նա կարող է ընտրել եւ նշանակել հոգաբարձուների խորհրդի անդամների։ Մյուս կողմից, այստեղ կարծեմ Տիգին Գևորգյանը նաեւ հնչեցրեց, որ այնուամենայնիվ այդ կեսը, հա, 6 հոգի եւ 6 հոգի, ուրեմն բուհի ներսից եկեք, նաեւ չմոռանանք, որ բուհերը դեռևս հիմնադրամ են եւ այս մարմինը կոչվում է հոգաբարձուների խորհուրդ։ Որևէ հիմնադրամի հոգաբարձուների խորհուրդ ինքը ըստ էության, այսպես, արտաքին կառավարման մարմին է, բայց նկատի ունենալով, որ դա այնուամենայնիվ բուհ է եւ գործունեության ոլորտի առանձնահատկությունները մենք պահպանում ենք, բնականաբար դա, եւ որոշակի այստեղ կազմի մեջ որոշակի կարող են լինել, եւ այսպես ասած, փոփոխություններ, հա, համամասնությունների, ես նկատի ունեմ եւ բուհական հատվածով եւ մանով, երբ որ նախագիծը հանրության սեփականությունը դառնա, դրանք նկատելի կլինեն։ Հիմա ինչը եւ վերջին այս հատվածում ձեր վերջին դիտարկումը այն էր, որ շահերի բախում նախարարը համնշանակում է կեսին, բայց հետո հաստատում է կազմը, հա, ուրեմն ես ասեմ, առհասարակ հաստատելու լիազորությունը դա ֆորմալ բնույթ է կրում։ Հիմա ասենք վարչապետը ներկայացնում է հրամանագրի նախագիծ նախագահին, նախագահը այն ստորագրում է, հա, ենթադրենք, եթե մենք վերցնենք այդ օրինակը, եթե կառավարման խորհուրդը ըստ օրենքի ձևավորվել է ֆորմալ առումով, հա, ինչ որ մեկը դա պիտի հաստատի։ Նախորդ տարբերակում, կարծում եմ Դավիթը կհիշի, դա կառավարության որոշմամբ էր եւ այլն, վարչապետն էր հաստատում եւ այլն եւ այլն եւ բազմաթիվ այլ բաներ, որոնք հիմա չկան։ Այսինքն, ինչ որ մեկը պիտի ստորագրություն դնի, որպես որ այդ կազմը, հա, ստանա գործելու իրավունք, ընդամենը սա է։ Նու հիմա իրավաբանների հետ էլ աշխատանք է տարվում համատեղ, տեսնենք ինչպես դա կձևակերպվի, կհղկվի եւ այն, ես բաց եմ խոսում, որովհետեւ մենք հիմա քննարկումների ընթացքում ենք։ Սա, հա, կարելի է շարունակ, թե չէ, հա, որտեղ ֆինանսավորման մասին էլ խոսվեց, այս մասը ես կկապեմ այսպես երկու իմ գործընկերների նաեւ մտահոգությունների հետ։ Նախ եւ առաջ, կարծեմ Տիգին Գևորգյանն էլ նկատեց, որ մենք լուրջ փոփոխություններ ենք նախատեսել բուհերի և գիտական կազմակերպությունների ֆինանսավորման մեջ, մասամբ իմիջայլոց և հենվելով միջազգային փորձի և նաև գիտական կազմակերպությունների ֆինանսավորման նոր մեխանիզմների վրա։ Այո, երկու մասի է բաժանվում առնվազն ֆինանսավորումը։ Հիմա ինչպես է, եթե որևէ մեկը ծանոթ է, հիմա ուրեմն բուհերը որևէ ֆինանսավորում չեն ստանում որպես բուհ, նրանք ստանում են ֆինանսավորում, այսպես ասած, ըստ իրենց ուսանողների թվականակի, ունես X
թվով ուսանողներ միջին, այսպես ասած, սանդղակով այդքանով կֆինանսավորես։ Ունես քիչ, քիչ կֆինանսավորես, ու որոշակի շեղումներով բուհի առանձնահատկությունից եւ այլն եւ այլն։ Նոր նախագծով առաջարկվելու է նոր սխեմա, այսինքն անկախ ուսանողների թվից, որոնք այս բուհում սովորում են, բուհը ստանալու է ֆինանսավորում իր ենթակառուցվածքների զարգացման, որակի ապահովման նուխված տարբեր գործունեություն ծավալելու, այդ ենթակառուցվածքների ոչ միայն պահպանման, այլ նաև զարգացման, ենթակառուցվածքներ ասելով դուք հասկանում եք, հա, որ լայն ամբողջ սպեկտրն ենք համ, եւ այստեղ Տիկին Գևորգյանը նշեց, խնդիրը հետեւյալն է, նայեք, մենք խոսում ենք ֆինանսավորման այդ հատվածի մասին, հա, եւ երբ որ դուք հասցիք, որ ըստ կատարողականի եւ այլն, եւ սա լրացուցիչ գործոն է, այսինքն ցանկացած բուհ իր հենքային կամ ինստիտուցիոնալ կամ հաստատութենական ֆինանսավորումը ստանալու է, բայց նաեւ եթե լրացուցիչ պարտավորությունները վերցնում իր վրա եւ կատարում է դրանք պետության հետ պայմանագիր կնքելով եւ կատարում է դրանք, լրացուցիչ ֆինանսավորում կստանա։ Ինչ վերաբերում է կրթաթոշակներին, այն տեսքով, որով դա կա, իհարկե կրթաթոշակներ չկան, հա, մենք ունենք այն, ինչ որ չի լինելու, դա անմիջականորեն կախված է նաեւ ընդունելության նոր կարգի հետ, այսինքն բացի այդ ինստիտուցիոնալ ֆինանսավորումից մնացած ֆինանսավորումը ոչ թե բուհն է ստանում, այլևս, այսպես կոչված, դուք մի քանի անգամ շեշտեցիք, պետ պատվեր բառը, հա, ոչ թե այդ անվճար կամ չգիտեմ ինչ փոխհատուցման բլրիվ տեղերը տրամադրվում են բուհերին եւ ըստ մասնագիտություններին, այլ գալիս են ուսանողի ետևից, եթե դու մրցույթով անցար եւ քո շեմ այնպիսին է, որ, հա, որ դու այսպես կարող ես հավակնել լրիվ կամ մասնակի փոխհատուցման, ապա ուրեմն որ բուհն էլ գնաս, իսկ դու կարող ես միանգամից, հիմա նոր մեխանիզմներով կլինի այնպես, որ միանգամից երկու կամ երեք բուհ կարող ես ընտրել, հա, որը որ նախ ընտրես, այդտեղ էլ գնալու է քո քեզ քո կրթության հատուցման վճարը։ Սա մեկ կարևոր հանգամանք եւս մեկ, հա, այստեղ, որ ինչպես են պետության կողմից սահմանվել, ես ասացի քիչ առաջ, որ ոչ թե ըստ բուհերի է լինելու, այլ ըստ ոլորտների ակադեմիական, ըստ մասնագիտությունների ներկա տերմինաբանությամբ, այսինքն ոչ թե տրվելու է Երևանի պետական համալսարանի օրինակի համար տնտեսագիտության ֆակուլտետում երկու անվճար, հա, տեղ, հա, ժամանակակից կամ ներկա տերմինաբանությամբ, այլ տնտեսագիտության համար տրվելու է, ենթադրենք, 10 տեղ։ Ուսանողը, որը այդ ուղղությամբ է ուզում շարունակել, կգնա այս բուհը, թե կգնա տնտեսագիտական համալսարան, թե որտեղ, հա, իր փողը կգա իր հետևից։ Եվ բազմաթիվ այլ բաներ, մենք այս ֆորմատում չեմ կարող, եւ ես իմիջայից կոչ եմ անում ձեզ, եթե հետագայում, երբ որ մենք իսկապես մտնենք հանրային քննարկումների, այսպես կանոնավոր կամ օրինական, ես նույնիսկ ասեի, փուլ, ընդհանրապես բաժանել դա ըստ խնդիրների եւ քննարկել խնդիրներ, որտեւ ասենք ֆինանսավորումն է, ընդունելությունն է, հակառակ դեպքում մենք այսպես ասած, այո, գիտեք, ասենք չենք հասցնի պարզապես բոլոր այն նորարարությունները, որոնք առաջարկում է այս օրենքը, իսկ դրանք քիչ չեն, հա,
Դրա համար ես այսպես սահմանափակվելով այսքանով ընդամենը ուզում եմ արձագանքել դավթին և որը ի դեպ կարծում եմ օրենքից այդպես էլ չխոսեց, նա խոսեց այլ խնդիրներից, գուցե դա ես օրինակ մասնավորապես երբ դուք խոսեցիք այդ կրթաթոշակների բաների մասին, ես զգացի, որ դուք ֆինանսավորման հատվածը ուշադիր չեք կարդացել, թեկուզ այն նույնպես իմ բան է անում, բայց դա նորմալ է և նորմալ է այն առումով, որովհետև գիտեք, այսպես է, մենք միշտ բոլորս անկախ տարիքից ուսանողները ավելի շատ բնականաբար սպասում ենք լուրջ փոփոխությունների, լուրջ փոփոխությունները, որպեսզի չտապալվեն, նրանք հնարավոր է շատ արագ կատարել փոփոխություններ, բայց տեսեք, եթե այդ փոփոխությունը հենված չէ ռեսուրսի հաշվարկի, հա, կամ եւ թեկուզ բերենք ձեր այդ բերած օրինակը, հա, այս հատվածային լուծումների, որոնք նախաձեռնություններով տարբեր անենանում առաջարկում ռեսուրսի, ֆինանսական հնարավորությունների և մնացած խնդիրների լուրջ հաշվարկի մենք այստեղ կարող ենք հայտնվել, ինչպես ասեմ, ես իհարկե դժվար եմ պատկերացնում, որ կարելի ավելի վատ վիճակում հայտնվել, քան այսպես ասած կար, բայց այդ ռիսկը այնուամենայնիվ կա, ես ձեզ վստահեցնում եմ պարզապես, որ օրենքի ընդունումից հետո դուք նկատեցիք, թե չգիտեմ երբ եւ այլն այն այս փուլը, հա, եթե մենք վերցնենք այս շաբաթը սկսված, հա, որտեղ արդեն կսկսվեն հանրային քննարկումները եւ գերատեսչական քննարկումները, սա պարզապես օրենքի ընդունման արդեն առաջին փուլերից մեկն է, դրանից հետո դուք կարգը գիտեք, երբ որ այդ ամբողջը անցնի, մշակվի, կգնա կառավարություն, կառավարությունը կնշան ազգային ժողով կուղարկի, այնտեղ էլ հանրային լսումներ կլինեն, հետո այնտեղ կլինը կամ մինչ այդ կլինեն, հետո անթերցումներ և այդ պրոցեսը, ես չեմ կարող իհարկե ինչ ընտրությունը, չէ, եթե այս պրոցեսը սկսվես, դա նշանակում է մի քանի ամսվա ընթացքում դա դրվելու է ազգային ժողովի արդեն քննարկումների սիրտարակետ փուլ ենք նախատեսում թեմա առ թեմա, այդուհանդերձ նկատեցիք, որ այս օրենքի նախագծի առանցքում ուսանողն է, և ես ուզում եմ ամեն դեպքում առկից օգտվել գիտությունների ազգային ակադեմիայի ինստիտուտների տնօրենների մասին, նրանց վաստը ինչպես է լինելու, և երկրորդ հարցը այս օրենքը վերաբերում է միայն պետական բոլորին, թե մասնավոր բոլորին, բոլորին մնացած հարցերը հանրային պաշտոնական քննարկումներում, հա՞, ներողություն, դուք են ներկայանայիք, Գրիգոր Էմին Տերյան, լրագրող, ուրեմն ես նախորդ իշխանության ժամանակ ազգային ժողովում մեծ քննարկում էր արել, թե հիշում եք, նա ավելի օրենք էին ներկայացրել, օրենքի նախագիծ, հետո այդ շատ քննադատություն եղավ, դեռ չանցավ, ու այդտեղ հիմնական քննադատություններից մեկը այն էր, որ պետք է կարծեմ վարչապետը, թե նախագահը, հաստատ վարչապետը կարծեմ, թե հաստատել այդ ոգապարտուների խորհրդի գլխավոր, հիմա ինչ եք ասում, մեր նույն բաները չեն լինի, ես արդեն ձեզ ասեցի, որ դա ֆորմալ բան է, չէ, բայց ես ասացի, որ նախարարը, ոչ թե վարչապետը, ոչ թե նախագահը, ոչ թե որևէ դա է նախատեսված աշխատանքային տակ, հետո դուք ներկայացաք, ես հիշեցի, որ շատ եմ կարդացել և հավանել ձեր հրապարակումները և դրա համար ճիշտ ասած ինձ համար զարմանալի էր, որ դուք ասացիք այն
խորհրդային միության ժամանակ էսպիսի բան, չէ, ներողություն, էսպիսի բան կար, չէ, ասում է, չեմ կարդացել, բայց դա տապարտում եմ։ Չէ, հիշում եք, հա, այդ ամբողջ պատմությունը։ Չէ, ես ուղղակի դե ուրեմն բերեք, հա, ես ընդամենը դա ընդամենը դիտարկումը սարեցի, որ բարի շատ շնորհակալ եմ եւ ուսանողներին ներողություն ձեզ եմ ուղում հարցած դուք այդպես փոքրիկ ակցիա արեցիք հետաքրքիր է ձեր բացասած խնդիրների այդպես ֆորմալացնելու համար ինչ քայլեր եք նախատեսում եւ ինչպես եք պատրաստվում ձեր ձայնը այդպես հնչեցնել եւ լսելի դարձնել նախագիծը Եվ ծանոթ եք արդյոք աշխատանքային տարբերակի տեքստին։ Մեզ չի ուղարկվել օրենքը, օրենքը ուղարկվել ամբիոնի վարիշներին, մենք էլ չենք ուզեցել անօրեն ճանապարհներ օրենքը վերցնել, չնայած տարբեր բաներ լինեն, բայց մեզ չի ուղարկվել, եթե մեզ ուղարկեք կիմը, չէ, որ ասում եք ծանոթ եք թե չէ, Ես ընդամենը ասում եմ ընթացակարգային, որտեղ դու պիտի մի բան կարդացած լինես, որ մենք քննարկենք։ Մենք փորձել ենք այսպես ասած ստանալ ամբիոններից զարդուղի ճամփաներ, բայց մեզ արդեն չի ուղարկվել, որ իմ կարծիքով այդքան էլ, չէ՞ պետք է հետո սկսվի այդ քննարկումը, բայց նախաձեռնությունը որպես ուսանողն չի ուղարկվել։ Հա, դամա եթե ուսանողները երկեր օրենքի անդին չիմանան, ուրեմն քաղաքաց ես չեմ ասում անգիր Իման, որ ես չեմ կարդացել դրամը։ Սա ամենևին նախատիկ չէ։ Հա, եւ առավել եւս ինչ որ մի բան, եւ ընդհանրապես ես իմ դիտարկումը վերաբերում եմ նրան, որ մենք հասկանում ենք, որ պիտի ոչ թե օրենքի կետերը հիմա քննարկենք, ձեզ հետ ձեր մտա հոգությունները կամ ակնկալիքները ձեր կողմից ներկայացնելուց հետո, բայց պետք է ասեմ, որ այն հատվածներում նախապես ասում եմ, որտեղ ասեմ, որ այլևս փառատված են ամենայն դեպս օրենսդրական մակարդակում, հա, իսկ ես վստահ եմ, որ օրենքը շատ երկար չի ձգվի, հա, օրենքի ընդունումը, եւ մենք կարող ինչ ընտրություն ընտրությունները, չգիտեմ երբ են, հա։ Շատ կարճ անդրադառնամ։ Շատ կարճ անդրադառնամ։ Իրականում ինչպես Դավիթ նշեց, օրենքի մենք ծանոթ չենք շատ մանրամասն, բայց ծանոթ ենք այն ժամանակահատվածի, որը պահանջվել է, որ հասնի այս աշխատանքային փուլին, այդ հեղափոխությունից հետո սկսված, մենք անընդհատ ասում ենք մենք կարծում ենք ծառայության մշակույթի սպորտի նախարարությունից, որ քննարկումներ են տարվում բարձրագույն այլայացի վերաբերյալ, դեռ երկու տարի չէ, 1.5 տարի հետո նոր գալիս է աշխատանքային փուլ, ու ոնց որ ինքերս արդեն նշեց, մենք շատ ժամանակ ունենք, առավելևս շատ հարցերում նույն ձեր ասած ռեսուրսների կարիք չկա, նույնացելի գրահատական հարցում, որ շատ ուղերում չի տրվել ու չի էլ երևում ինչ-որ ուղիներ, որ կտրվի մի օր թե չէ, ու ոչ միայն այս ուղությամբ մենք շատ հարցերում նույնպես բարձրագույն կրթության ոլորտում անկեղծ ասած փոփոխություններ, մեծամասշտաբ ռեֆորմներ, որոնք մենք ակնկալում ենք դուրս գալով փողոց հեղափոխության ժամանակ, չենք տեսնում բացարձակ, թե ինչ ձևով ենք մենք պատկերացնում մեր ձայնը ու իրավունքը իրացնելը, նույն նման օրինակ ակցիաներ դեռ լինելու են, ու արդեն ցույց կտա ժամանակը, թե ինչ ձևով կլինի շատ մանրամասներ չեմ կարող ասել։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Պարոն Ղարաբեկյանի կարելի է այդպես մյուսները չեմ խոսելու, մայր։ Դեմ ինչ-որ բանի, այլ արվում է հանուն ինչ-որ բանի, իսկ այդ ինչ-որ բանը առողջացած բրթական համակարգն է, որը բոլորիս համար ցավոք սրտի ոչ թե դառելա նպատակ, այլ երազան, մի փոքրիկ ուղղակի ընդգծում, ասածս հետապնդում բառի հետ կապված, դրանից առաջ էր մեջ բառային ճշտում էր, իհարկե ներողություն եմ խնդրում, եթե ճնշել եմ, որովհետև նպատակ ակցիայի բացառապես այդ չէր, կարևոր նախաձեռնություն է բացառության մասին նոր օրենքը, կարևոր քայլ է, բայց եկեք հիշենք, որ բուհերում առկա նախկին իրավիճակը, որը հանցավոր անգործության կամ
երթուղի ճանապարհով գործունեության արդյունք հանդիսացել, այսօր ունի որոշակի գնահատականի կարիք։ Որեն ուսանողը, որ վստահորեն ճանապարհափակել ու բարի բուն իմաստով հետապնդումներից չի վախեցել ու հետապնդումներին դիմակայել, այսօր ունի ձեր օգնության ու ուղղորդման կարիքը ապացուցելու համար, որ այն ինչ որ արվելա, արվելա հանուն լավ ու առողջացած կրթական համակարգի։ Շատ շնորհակալություն, ես այնուամենայնիվ երկուսին էլ արձագանք եմ։ Ես ազգանունը մոռացած եմ, Սիմոնյան, պարոն Սիմոնյանը ինձ հիշեցրեց մի բան, շատ հետաքրքիր է, որ ասում եք, որ մեկ ու կես տարի է, մեկ ու կես չէ իհարկե, որտև ըստ էության անցած տարվա դեկտեմբերից մեկնարկեց այս բանը, փուլը ակտիվ աշխատանքին, որը անկեղծորեն ձեզ խոստովանեմ, հեշտ բան չէ օրենք գրելը, մեղմ ասած, հա։ Բայց ես հիշեցի մի շատ հետաքրքիր ասացվածք, այսպես մի քիչ պարադոքսալ հնչող, ասում է, ես այնքան ժամանակ չունեմ, որ շտապեմ, հա, այսինքն շատ կարևոր է ինձ համար, գիտեք, ասենք, որ այն ինչ որ արվում է, հա, այնպես չստացվի, որ ես շտապեցի բոլոր բնագավառներում և նաև անձնական, այսպես ասաց, հարաբերություններում, ես լավ նպատակով շտապեցի, եկա, արեցի և հանկարծ ձախողվեցի, հա։ Ես պարզապես դիտարկում, ես հիշեցի, շատ լավ իմիջես խոսում ասացվածք է, իր ամբողջ պարադոքսալությամբ։ Հիմա ես անկեղծ եմ ասում, ամենայն համակրանք ունեմ ձեր նկատմամբ, կարծում եմ, այսպես մենք և այն ժամանակ, և հիմա բազմաթիվ շփումներ ենք ունեցել, չեմ կարծում, որ մեզանից որ մեկը առիթ է տվել, որպեսզի մենք, այսպես ասաց, այլ կարծիքներ ունենանք մեկս մյուսի, այն, որ դուք ասում եք իրական արդյունք տեսնելու հարցեր եք բարձրացնում և այլն, դրանք միանգամայն օրինական են, միանգամայն հասկանալի են և միանգամայն կիսելի են, հա։ Ես որևէ խնդիր էստեղ չեմ տեսնում, այլ բանը, որ մենք որոշ հարցերում բնականաբար կարող ենք տարբեր մտածել և դա պայմանավորված է ոչ միայն ինչ-որ մեկի պետական կառույցում գտնվելու, ինչ-որ մեկի պետական կառույցից դուրս մեկնելու, բայց նաև լավ առումով ասում եմ որոշակի, այսպես ասած, կենսափորձի, այդ թվում փոփոխությունների կենսափորձի, հա, ես օրինակ մասնավորապես այդ պրոցեսներում եմ 90-ականների սկզբից, եթե ոչ շուտ, այնպես որ ես տեսել եմ նաև շտապողականությունից բխող ձախողումներ, եկեք ես բանը հասկանանք և որքան էլ, որ մենք մանավանդ, որ մենք եկել հասել ենք մի փուլ, երբ որ ես ամբողջ բաների, մշակումների և օրենսդրական և իրական, հա, հասել կուտակվել է ես ամբողջը և հասել ենք մի փուլ, որտեղից հետո անմիջականորեն շատ, այսպես մեկը մյուսի հետևից տեսանելի և գործում փոփոխություններ են լինելու, հա, եկեք սա հասկանանք, բայց ամեն դեպքում ես օրինակ ձեզ կոչ կանեի, եկեք միասին աշխատենք նաև այս օրենքի նախագիծը, որ լինի, ի վերջո և ձեր կազմակերպությունը, սիրելի Դավիթ, կարող է նաև նախաձեռնել որոշակի քննարկում, հա, նայենք, տեսնենք, նախագիծը, ասենք, առաջարկություն լինի, գիտեք, շատ դեպքերում ես տեսնում եմ ես ընթացքում հետևյալ մոտեցումը,
Ես սա անընդունելի է։ Սա չի կարելի, սա հակասում է, չգիտեմ, ազգային գաղափարներին, այն մյուսը ազգը, չգիտեմ ինչին է հակասում, հա։ Բայց երբ որ ասում ես, գիտեք ինչ, այստեղ կա ձևակերպում, որ ասում եք, դուք ասում եք անընդունելի է կամ, հա, ասկա, տվեք մի ձևակերպում, հա, նստենք, քննարկենք, տեսնենք, գուցե այդ երկու ձևակերպումից ստացվի մի այնպիսի ձևակերպում, որը այլևս անընդունելի չի լինի ձեզ համար և միանգամայն ընդունելի մեզ համար, չէ՞։ Վերջո ես կարծում եմ, որ նորմալ բնականոն համագործակցությունը սա է ենթադրում և վերջերս հիշեցի, մի տեղ տեսա անգլերենը շատ տարբեր բաներ է ստեղծում, հա, նոր բառեր, որոնք կարծես թե հակասական բաներից են բաղկացած, անցյալ օրը հանդիպեցի co-petition terminin, որը բաղկացած է cooperation, այսինքն համագործակցություն, և competition, այսինքն մրցակցություն. Այսպիսի մի համագործակցամրցակցայնության տարբեր կարծիքների բախման, լավ առումով բախման, ես նկատի չունեմ փոխադարձ ոչնչացումը, հա, միայն կարող է ծնել որոշակի արդյունք, որը կլինի համընդունելի, և մի փոքր դիտարկում, ես մոռացա Դավիթը խոսեց քննադատական մտածողության մասին, կրթական ծրագրերի նույն վիճակի, այո, դա այդպես է, ես ավելին ձեզ ասեմ, մենք չունենք կրթական ծրագրեր, որտև կրթական ծրագիրը դա ուսումնական պլան չի, բայց տեսեք, որ նախ և առաջ այս օրենքը հնարավորություն է տալիս դա ունենալ օրինական ձևով, հա, և բացի դրանից հնարավորություն է տալիս այսպես ամենաակտիվ ներգրավվածությունը ուսանողների իրենց կրթական ծրագրերի կառուցման և իրականացման գործում ապահովել։ Ես բազմաթիվ մեջբերումներ և մեկնաբանություններ կարող եմ բերել համապատասխան հատվածից, բայց երևի մենք խնդրենք գուցե, երբ պաշտոնական նախագիծը արդեն հասանելի լինի բոլորին, որպեսզի որ դուք կազմակերպեք համապատասխան քննարկում, և մենք հասկանանք, իսկ ինչ է տալիս այս օրենքը ուսանողին։ Հասկանալի է, որ օրենքը բազմաթիվ իրավական, ֆինանսական և այլ հարաբերություններ է կարգավորում համակարգային բնույթին, բայց հասցեատերը, հիմնական հասցեատերը, ինչ է ստանում, արդյոք նա ստանում է այն, ինչից խոսեց այստեղ Դավիթը, այսինքն ունենալ իրապես գործող կրթական ծրագիր, ազատ տեղաշարժվել բուհում և բուհից դուրս, շարժունության համար ինչ հիմքեր են ստեղծվում, ինչպիսի ազատություններ է ձեռք բերում, ինչպես է նա մասնակցում կառավարմանը բուհի, որովհետև շատ դեպքերում բոլորը խոսում են միայն այս հոգաբարձուների խորհրդի ներկայացվածության և այլն և այլն, բայց իրականում ակադեմիական խորհրդում ներկայացվածությունը կա, և այստեղ գլխավոր խնդիրը կա, ինչով, ինչ օրակարգով ես դու ներկայացված, հա, արդյոք միայն քվեարկելու, ձեռք բարձրացնելու, իջեցնելու, եթե դու չես մասնակցում քո կրթական ծրագրի կառուցմանը, եթե դու ասելով ես վերացական եմ ասում, չէ, թեպետ և ձեզ եմ նայում, կարծում եմ հասկանում եք, եթե դու այսպես ասած կրթական օրակարգ չունես, իսկ դուք ձեր մեղավորությամբ դա այնպես է, որ չունեք, ոչ թե այսպես ասած ձեր մեղավորությամբ չէ, որ չունեք, հա, այսինքն այս կազմակերպման նոր կարգը պետք է ստեղծի այդ բոլոր հիմքերը և հնարավորությունները բոլորը տալիս է դրա համար, որպեսզի մենք կարողանանք այդ հարցը լուծել, ներողություն, ես հասկանում եմ։ Ես
դուք սադրեցիք, այսպես ասած։ Եվ քանի որ մեր ժամանակը արդեն սպառվել է, սակայն ձեզ այսպես խոսելու մեծ հնարավորություն չտրվեց, թե մենք խոստանում ենք նաև այլ քննարկումներում այսպես ապահովել ձեր մասնակցությունը, եթե ունեք ամփոփիչ խոսքը համառոտ կխնդրեմ, և արդեն հաջորդ տարբերությունները։ Իմ ամփոփիչ խոսքը չկտրեք։ Չէ, մենք ուղի եթե մենք այնպես կտրենք, համեցեք անը, և պատադրեմ։ Շատ կարճ, ես ուզում եմ քննարկումներ դեռ շատ են լինելու, և հույս ունեմ նաև, որ այդ տեխնիկական քննարկումներից դուրս մենք կարողանանք տեսնել ինչպես ասկերտնեցնել հանում ինչի ենք մենք սա անում, և միանշանակ ձեր հետ համաձայն է, որ սա հանում կրթության, կրթության և կրթության մատչելության, հասանելիության, յուրաքանչյուրի իրավունքի մասին է խոսքը այստեղ գնում։ Ես իրականում մի բան ուզում եմ շեշտել, շատ եմ սրա մասին խոսում, ևս մեկ անգամ եմ ուզում քնիշեցնեմ այստեղ, քանի որ ընդհանուր է հիմնականում խոսում, վերջին նախադասությունս է։ Ես ցավում եմ, որ այս քննարկումները շատ ավելի շուտ չեն սկսվել, ցավում եմ, որ այն հետ հեղափոխական իրավիճակում, որով մենք գտնվում ենք, այս քննարկումները պետք է սկսվեին շատ ավելի շուտ, մինչև սրա փաստաթուղթ այսպես թղթին գրվածը, մենք պետք է հնարավորություն ունենայինք նստելու, խոսելու, հա, ինչպես պարոն Ղարաբեգյանն է ասում, այն հիմնական հարցերի շուրջ, որոնց շուրջ մենք կամ համաձայն ենք, կամ համաձայն չենք երկայինք որևիցե կոնսենսուսի, նախքան որևիցե ռազմավարություն, օրենք, նախագիծ, կապչունի, ինչ ձևավորել եմ։ Մեծագույն ալիք չհամաձայնվելու, հա, ալիք գալիս է նրանից, որովհետև շատերը չեն ուզում իրենց այս ամբողջի մասը կամ չեն կրում այն սեփականատիրական զգացումը չունեն այն ամբողջի, որը որ այստեղ կատարվում է։ Ես հույս ունեմ, որ ապագա քննարկումների ժամանակ, ապագա այսպես նախագծերի, հույս ունեմ նաև բարձրագույն ռազմավարության քննարկումների ժամանակ, մենք հնարավորություն կունենանք շատ ավելի լայն քննարկումներ իրականացնել, որպեսզի կարողանանք այդ ընդհանուր դիալոգը սկսել։ Մի բան, որ մոռացա իրականում շեշտադրել, Իդրաֆում դրված է Աշխատիկ Հայաստան մի մեծ ամբիցիոզ նախագիծ, որտեղ որ մի ամբողջ բլոկ կրթության մասին է։ Ես հույս ունեմ, որ մեր հետագա քննարկումների ժամանակ մենք նաև հնարավորություն կունենանք հասկանալու, թե ինչով է այս նախաձեռնությունը կապվում Աշխատիր Հայաստան նախագծի շրջանակներում լայնածավալ խոսությունների հետ։ Ես ցանկամ անպայման շեշտել այս անցյալի գնահատական հետ կապված պաստաղում գրվածը, ինչ է դա ինձ ներկայացնում։ Մենք կարող ենք ունենալ շատ լավ օրենք, օրենքի մեկնաբանությունը կարող են լինել շատ լավը, տրամադրվածությունը, նախաձեռնողականությունը կարող է լինել շատ դրական, բայց մենք պետք է հաշվի առնենք այն տասկը, որտեղ մենք փորձում ենք այդ օրենքի իմպլեմենտացնել ու ներդնել։ Արդյոք այդ համակարգը պատրաստ է այդ օրենքը ընդունելու, թե չէ, արդյոք այդ մարդիկ ընդհանրապես ցանկություն ունեն ինչ-որ բան լսելու, քանի որ ես փորձեցի ընտել, որ հիմնականում օրենքը կարդալուց դիտարկումը հետև էս կես, ինչ ա լինելու իմ կարգավիճակը էս օրենքից հետո, դեկանն ա տենց նայում, ուսանական խորհրդներն են այդպես նայում, այդ գիտխորհրդի ներկայացուցիչներն են այդպես նայում, ուստի այստեղ մենք խնդիր ունենք, արդյոք կառավարությունը այս դեպքում ունենք, նախարարությունը ուզում է ուղղակի օրենքը գրել ու տալ, ասել հեսա լավ օրենքն ա, տեսեք ինչ ա լինում, հա, թե գնում ենք միջև վերջ, ասում ենք ոչ, հարգելիներս, օրենքի քննարկումը և օրենքի ընդունումը մեր միակ առաքելությունը չէ, օրենքները նախկին կառավարություններն էին գրում, ես չեմ ասում որակի հետ կապված, իհարկե համեմատել չի կարելի, ես երևույթն եմ փորձում ասել, որ պետք է հետամուտ լինել, որպեսզի այդ օրենքի իմպլեմենտացման համար լինի պարարտ տարածություն, պարարտ տարածություն կար հեղափոխությունից, հիմա կա թե չկա, ես կասկածում եմ, ու մի օրինակ եմ ցանկանում բերել, երբ որ ինքնավարության մասին ենք խոսում, շատ հստակ է, որ մի շարք գործընթացի հետ կապված բուհերի մենք չունենք հստակ պատասխանատուներ, ու իր վրա չի ցա, ու այսպես էլ ուսանողը մնում է այսպես մի հատ շրջանակի մեջ, որտեղ ինքը չգիտի ում դիմի, ոնց ասի, օրինակ ռեկտորը ասում է դա մեր գործը չի, դիմեք նախարարություն, նախարարությունից ասում են դիմեք համալսարանին, օրինակ ուսանական խորհրդի հետ կապված
չեմ կարող չնշել, Գյումրու ռեստարտը արդեն մոտավորապես 15-ից 20 հրապարակում է արել, որտեղ այսպես Facebook-ին լեզվով ասած թեգ է արել նախարին, այլ աշխատակազմի ներկայացնին ոչ մի արձագանք չկա իրենց գրառումներին, չգիտեմ սա ինչքանով է ճիշտ, նամակին հետևալ պատասխանն է եղել, որ նախարարությունը չի խառնվում ուսանողական խորհրդի հետ կապված հարցերին եւ ուսանողների մեծ թվով առկայության դեպքում ցանկության այդ հարցը կարող է լուծվել։ Իհարկե ոչ մի իրավական հղում տրված չէ, թե այդ մեծը ոնց է որոշվում, օրինակ ԵՊ-ի դեպքում եւ կարող են ինձ ասել, օրինակ 18,000-ի 9,000-ի դեպքում, այս իմ կարծիքով աբսուրդ է։ Հիմա նույն այս օրենքը, եթե օրենքը շատ լավն է, մենք գիտենք փորձագիտական կարծիքով, բայց ինչ-որ մեծ քանակության մարդիկ դեմ են, ուրեմն մենք գնալու ենք այդ մեծ քանակության, որակ քանակ խնդիր ունենք, նախկին իշխանություններն են, երբ որ շատ մարդ չէր հավաքվում, չէին լսում, ապրեն պետք է դասադուլ լիներ, ինչ-որ մարդիկ հրկիզվեին, ինքնա որ իրանց լսեին։ Հիմա եթե մենք այսպիսի իրավիճակում ենք գտնվում, սա շատ տխուր է։ Դա համար կարիք կա հստակեցնելու, թե ով ինչ պարտականություն ունի, ով ինչ է ցանկանում իր վրա վերցնել, որտեղ իհարկե նախարարության համար է բարդ։ Նախարարությունը վախենում է, որ ինքն ինչ-որ մի բան անի, ասում են՝ դու խառնվում ես մեր ինքնավարությանը, այս հիստերիան մենք տեսանք շատ համարձակ կողմից, հիմնականում ինքնավարությունից խոսում են մարդիկ, ովքեր նախկինում շատ ծառայում էին ու ցանկանում էին լոյալ լինել իշխանությանը, այժմ հիշել են ինքնավարության մասին բուհական։ Ես կոչ կանեմ ուղղակի նախարարությանը, հաշվի առնելով այն լեգիտիմությունը, որ ու այն մանդատը, որ տրվել է հերապահության ժամանակ, չտրվել է սադրանքներին, այդ մանիպուլյացիաներին ինքնավարության հետ կապված, ու հասկանալ, որ միայն լավ օրենքով մենք փոփոխություններ չենք ունենալու, պետք է իրականացնել միջով այդ փոփոխություններ համարցում, որ անցյալի գնահատական այդ գործիքներից մեկն է, ու մի բան անցյալի գնահատական դա չի նշանակում, ինչ-որ մարդկանց գործից հանել, պատժել ու կախաղան գիլյոտին, չէ, հակառակը, ինքը ուղղակի համերաշխություն մտցնում է, որտեղ հստակ երևույթին պետք է տրվի գնահատական։ Մենք ասում ենք նախկին իշխանությունների ժամանակ նախկինում, բայց չենք ասում ինչ ա եղել նախկինում։ Եթե մենք չենք ասում ինչ ա եղել, հետևաբար դրա բուժումը մենք չենք կարող անել։ Այո, ու փորձեմ եզրափակել, ինչ էի ցանկանում ասել, հստակ պետք է ասվի, թե ինչ ենք մենք նոր օրենք բերում, ինչ ենք, չէ, ուզում նոր բան։ Ինչի, չի ասում ինչի։ Ու սա պետք է ասվի ոչ մի նախարարության կողմից, սա պետք է ասվի բուհերում հենց, նույն գիտխորհրդներում, նույն հոգաբարձներում, ոչ թե պետք է քննարկվի, թե այս մարդուն հանենք ով ա լինելու, այլ պետք է գաղափարներ ու արժեքներ քննարկվեն։ Այդ քննարկումն ենք հիմա բում չունենք, ուստեղ հստակ պետք է հասկանանք, արդյոք նախարարությունը ստանձնում այդ պատասխանատվությունը այդ քննարկումները խթանելու, թե չէ, որտեղ էս էլ ասում ու վերջ։ Օրինակ այս հոգաբարձության խորհրդի հետ կապված, չէ, հոգաբարձության խորհրդի անդամները ասում են, մենք չգիտենք ինչ խոսանք ախր, մենք տեղյակ չենք, ոչ բյուջեից ենք տեղյակ, ոչ սպասվող քայլերից ենք տեղյակ, մենք ինչից խոսանք։ Հիմա նախարարությանը իհարկե չի կարելի մեղադրել, գործում ունեցող կարգը հետ եղել, իհարկե նոր մարդկանց ցավ են, մարդիկ գնացել են, բայց պետք է այս շղթային վերս դնել ու հստակեցնել մի կապ, ու չվախենալ նրանից, որ բուհերում կարող են ինչ-որ խմբեր, որոնք եմ ասում, նախկինում միգուցե բացի վնասից ոչինչ չեն տվել, բողոքում են բուհական ինքնավարությունից։ Այն ժամանակ, երբ որ ուսանողները փորձում էին բերդներից փախնել ու այդ դասախոսները դռները փակում էին համարցին, որ ուսանող անգամ բուչը մտնի ու այդ ոստիկան ուսանողին հետապնդում էր, այն ժամանակ բուհական ինքնավարությունից այդ մարդիկ չեն խոսում, ու հիմա պեչի տրվել այդ բաներին, այլ հստակ պետք է ֆիքսել անչալում ինչ ենք ունեցել, տալ դրան գնահատական ու նոր ու դրան զուգահեռ հասնել ինչ ենք ուզում բերենք, չէ՞ կարող է բերենք շատ լավ բան, բայց չաշխատի ու չենք զարմանա, որ ընդհանրապես չնայն ինչ ա գրված, զուտ կենտրոնանա այդ դեկանների հատվածի վրա, որ դեկանները փոխվելու են, ու այդ դեկանները արդեն կսկսեն թե գիտությունից խոսալ, թե ինքնավարություն, շատ ուսանողներ միգուցե այժմ դուրս գան դասադուլի, որտեղ կարելի է կազմակերպել, որ մի հատ կուրս դուրս գա ինչ-որ դեկանի պաշտպանի, մենք սենց փորձեր ունեցինք, բայց պետք է դրան չթողնել, որ հասնի միջոցը։
Thank you.